Արիտուն ծրագրի 7-րդ փուլի մեկնարկը տրված է աշխարհի 16 երկրից ժամանած 85 մասնակիցներն արդեն տանն են։ Նրանցից շատերը հայրենիքում առաջին անգամ են, մյուսներն էլի են եղել, բայց Հայաստանում շրջագայելու եւ աշխարհի տարբեր երկրներում ապրող հայրենակից ընկերներ գտնելու հնարավորությունը բաց չեն թողել։ Ջահելները, իգիտեն իրանց հայկական ավանդույթները, իգիտեն իրանց լեզուն, պարի մասին, լեզվի մասին, իրանց իստորիան։ Դա կարևոր բան է, որ իրանք արետունը դա ամեն սովորացման ցուցադրելիս։ Հայրենիքի հետ ծանոթությունը 7-րդ փուլի մասնակիցները պատմության թանգարանից են սկսելու, այնուհետև ուղևորվելու են Օշական։ Սփյուռքի նախարար Հրանուշ Հակոբյանն ընդգծում է, Արիտունը մի ծրագիր է, որի շնորհիվ աշխարհի տարբեր երկրներում հանգրվանած երիտասարդները ավելի լավ են ճանաչում սեփական արմատներն ու ծանոթանում պատմությանը։ Ծրագրի շրջանակում երիտասարդները հնարավորություն են ունենում մասնակցել նաև հայոց լեզվի դասընթացներին։ Ծրագրի ամենամեծ, ամենասուրբ կարևոր գործը հայոց լեզու սովորելն է, հայերենը լավացնելն է, հայերեն խոսելն է։ Այն ինչ որ գիտեք, դուք իրականում կտեսնեք, կուրախանաք, կհիանաք, կճանաչեք ձեր հայրենիքը։ Արիտուն ծրագրի 7-րդ փուլը կշարունակվի 14 օր, այնուհետև երիտասարդները կհեռանան հայրենիքից վերադառնալու ակնկալիքով։ Սյուզան Չիչակյան, Վահե Եղիազարյան, ժամը լրատվական։